kapatma. Areva sır kafosun irmasi. Astvatsi koska mesi kahitne. İnç be sayda vetskuysa kavaru. Çeka zaru iş çeka nayem koske. Bayt yerkir ele tune ir koske. Artyo patraste nayso zersete. Այս մարդը աստծուց հրաժարվել, հաշտվիր այս սորով սիրդ ու մարդկային, միջնորդ է կեզ որդի աստվածային, նա կեզ համար հաճապ այդ իմ կանվել, աշտվիր կանի շամար. Հոշարական խոնար վելով խոսքի, ոչ մի այն եղեցիկ լավ խոսքերով, թող պարավորվի աստված մեր կյանքով, Բարև սիրելի Աստծո ժողովուրդ, Աստված բոլորիս օրհնի։ Այսօրվա խոսքը, որ պիտի ձեզ հետ կիսեմ, վերնագրել եմ այսպես՝ «Ահեղ դատաստան»։
Խոսելու եմ Աստու դատաստանի մասին, որոշված, որ պիտի իրականանա ժամանակի մեջ։ Երկե սուրգիրքը սա է, այս իրականությունը ներկայացնում, որ Աստված ստեղծեց երկիր, երկինք, մարդկությանը, Աստված արդարության չափանիշները դրեց, իր սուրբ օրենքը տվեց, որտեղ բացահայտվում է իրավունքի եւ անիրավության սահմանները, որին նայելով մարդը կարող է հասկանալ, թե Աստված ինչպիսի սուրբ Աստված է եւ ինչ պահանջներ ունի իրենից։ Մարդը լինելով բարոյական էակ, ունենալով ընտրելու հնարավորություն, կարողություն, նա պիտի ճիշտ ապրի այս կյանքում եւ Աստված, որ ստեղծել է մարդուն, նաեւ Աստված հսկում է մարդու կյանքը, որպիսի ժամանակի մեջ էլ մարդը իր արածների համար անպատասխան չմնա, այլ Աստված Աստծո առաջին պատասխանատու լինի։ Եվ սուրբ գիրքը տարբեր ժամանակներում, թե հին ուխտի գրքերը, թե նոր ուխտի գրքերը, թե հին ուխտում եղած մարգարեները, թե նոր ուխտի Աստծո մարդիկ խոսել են հետևյալ իրականության մասին, որ վերջիվերջո ամենքս կանգնելու ենք մեր արարչի, մեզ ստեղծողի առաջ եւ մեր կյանքի համար, մեր գործած գործերի համար պատասխան ենք տալու Աստծուն։ Աստված ինքը, Սուրբ Աստված, Սուրբ Երեմիաստությունը կատարյալ սուրբ է եւ իր մոտ, իր առջեւ մեղքը, անիրավությունը, չարությունը, ամեն տեսակ անիրավ մեղքերը, ասենց ասած, դատապարտելի են եւ պատժելի։ Չի հանդուրժելու եւ պատասխան է պահանջելու Աստված։ Ուղղակի Աստծո շնորհքը եւ ողորմությունը շատ մեծ է մարդկությանը, որտեւ Աստված սիրում է մարդուն եւ չի կամենում, որ մարդը իր մեղքերի պատճառով այդ դատաստանի ու դատապարտության մեջ ընկնի եւ գնա հավիտենական տանջանք, որովհետեւ այդ դատաստանն ու դատապարտությունը, որ պիտի լինի, դրա որպես ասենց ասած պատիժ, որ սահմանված է, որ պիտի մարդը քաշի, դա ոչ թե մի տարվա բանտարկություն է, երկու տարվա, երեք տարվա, այլ հավիտյանս հավիտենիս մարդիկ պիտի մի վայրի մեջ, որը կոչվում է կրակով եւ ծծմբով վառված լիճ, այնտեղ հավիտյանս հավիտենիս պիտի տանջվեն իրենց գործած մեղքերի պատճառով, դատել եւ դատապարտել, ասենց ասած ինչ որ պատժի դա է նշանակում։ Հավիտյանս հավիտենիս, գրված է սուրբ գրքում, որ նրանց տանջանքի ծուխը դուրս է գալու գիշեր եւ ցերեկ եւ չի վերջանալու, հավիտյանս հավիտենիս նրանք տանջվելու են։ Հայտնության թուղթը կարդացեք, որտեղ ներկայացվում է մարդկության այս երկրավոր, ասենց ասած, ընթացքի վախճանը եւ ներկայացվում է այդ վախճանը ինչով պիտի վերջանա, դատաստանով եւ ինչ պիտի լինի, նրանք ովքեր որ պիտի մեղավոր գտնվեն Աստծո առաջին, նրանք պիտի դատվեն եւ գցվեն կրակելիճը, իսկ նրանք ովքեր որ պիտի Քրիստոսով արդարացված լինեն, նրանց տեղը հավիտենական երկինքն է Աստծո Քրիստոսի թագավորության մեջ։ Սա Աստծո կողմից որոշված է եւ սա արդար է, որովհետեւ իրականության մեջ Աստված չի թողել մարդուն ուղղակի, որ ինչ ուզենա անի եւ այդպես էլ անպատասխան անցնի գնա։ Աստված արդար Աստված է, Սուրբ Աստված է, իր արդարությունը եւ սրբության պահանջն է հավիտենական դատաստանը։ Նրա առաջին պիտի մեղքը եւ անիրավությունը դատապարտված է, զրկողը պիտի վնաչարի քաշի, մեղանչողը, անիրավը պիտի պատժվի անպայման, այսպես է։ Եվ ահավոր դատաստան է իրոք սա, դրա համար ահեղ դատաստանը շատ հաճախ անվանվում այս բանը, սուրբ գիրքը ներկայացնում է, որ սարսափելի բան է ընկնել կենդանի Աստծո ձեռքը, որտեղ մեր Աստված վառող, մաշող կրակ է, այսպես։ Վայն մարդուն, որ ընկավ Աստծո դատաստանի տակ եւ արժանացավ այդ պատժին, վերջացավ նա, հավիտյանս հավիտենիս պիտի տանջան քաշի եւ այնտեղից այլևս ել չկա, թող ոչ մեկ ձեզ ժողովուրդ չսխափի, թե իբր թե քավարան կա, թե իբր թե մարդիկ կգնան, մի որոշ ժամանակ կտանջվեն եւ ասենց ասած Աստված նրանց կխղճան, դեղից դուրս կքաշի։ Չէ, գրված է, որ
այդ բարկությունը, որ Աստված այդ օրը պիտի թափի մեղավոր մարդու վրա, այդ բարկությունը անխառն է, դրա մեջ ողորմություն եւ զղճալ, խղճալ չկա։ Աստված իր ամբողջ բարկությունը, որ կուտակել է ժամանակների մեջ մարդու չարություններին նայելով, պիտի այդ օրը թափի մարդկության վրա։ Դա բարկության օրա լինելու, այսպես ասեմ։ Աստված սուրգիրքը ներկայացնում է, որ երթվել է, որ այնտեղից, այդ կրակել լճից, այդ տանջանքից, էլ ոչ մեկ դուրս չի գալու։ Նա երթումով է դա հաստատել, եթե երթումով վերջացավ։ Այսպես է։ Եվ իրականության մեջ այսպես է, մարդիկ հաճախ, իհարկե դրա մասին, եթե ուզում եք կարդալ, սուրգիրքը բազմաթիվ վկայություններ է տալիս, հենց որ այսպիսի դատաստան ու դատապարտություն է սպասում մեղավոր մարդուն եւ այսպիսի պատիժ ու տանջանք հավիտենական, թեկուզ կարդացեք հայտնության թուղթը, իսկ հայտնության 20-րդ գլուխ 11-ից 15-րդ խոսքերում ներկայացվում է դատավարությունը, որ պիտի աթոռներ դրվեն եւ պիտի նստեն եւ պիտի Աստված, Աստծո որդի Հիսուս Քրիստոսը պիտի դատը իրականացնի ամեն մեկին իրանց գործերի համար, գրքեր պիտի բացվեն եւ այդ գրքերում պիտի գրված լինի բոլորի մեղքեր, գործած մեղքերը, եւ այդ գրքերի համաձայն, մեղքերի համաձայն գրքում, որ ոնց ասած դատական այցյան է դա լինելու, ոնց է դատական պրոցես է թալու, դա դատական պրոցես է լինելու, իրավունքով ու արդարությունը, ոչ թե ուղղակի տերը պետք է ասի վերջ, ես եմ որոշել սենց, ապացուցվելու է, հաստատվելու է, մեղավորությունը սենց ասած հաստատվելու է, մեղավոր է, և նրա համար վճիռն ու որոշումն է կայացվելու, և ասացի վճիռն ու որոշումը որն է, և ասում ովքեր որ այդ կյանքի գիրք է նաև լինելու, բացվելու է, ովքեր այդ գրքի մեջ գրված չեղան, նրանք հավիտենական տանջանքի վայրը պիտի նետվեն։ Եվ ինչ եմ ուզում ասեմ, ոմանք, այսպես ասեմ, խոսում են այն մասին, որ դե ինչ իմանանք, դե այդպիսի բան կլինի թե չէ, ոմանք էլ իբր թե հավատացյալ են, Աստուն հավատացող են, իբր թե սուրբ գիրք կարդացող են, օրինակ այսպես ասած Եհովայի վկա կոչվածները, իրանք ասում են, չէ, այդպիսի բան իբր թե չի լինի, բայց իրականության մեջ ճիշտ է, այն ինչ որ պիտի կատարվի, դա ապագայում պիտի կատարվի, բայց Աստված այս օրերի համար, այս ժամանակների ապրող մարդկանց համար, մինչև այդ օրը եղած մարդկանց համար, ապացույցներ է տվել, այնպես չի, որ առանց ապացույցների է թողել, և ոնց որ ասած, այդ Աստծո արածները ապացույց են, որ անպայման այդ սարսափելի այդ օրը պիտի գա, ահեղ դատաստանի օրը պիտի գա, և Աստված պիտի դատի ողջ մարդկությանը բոլոր ժամանակների, թեկուզ մեռած լինեն, Աստված այդ մեռած տեղից պիտի հանի, կենթանացնի, հարություն տա և պիտի դատի, այնպես չի, որ մահակարած ասկի մարդկանց և մահը պիտի փրկություն դառնա մարդկանց Աստծո ձեռից ազատելով դատաստանից, չէ, Աստված հարություն է տալու և դատելու է, կենթանացնելու է և դատելու է, այսպես, և դրա ապացույցներից կուզեմ որոշ խոսել, որ Աստված մինչև որ կգա այդ օրը ապացույց տվել է, այսպես, և մարդկանց հատկապես թուլացնում է այդ իբր թե հավատացյալ կոչվածների հենց խոսքը, իրաց թվում է, դե որ սրանք հավատացյալ են, սուրբ գիրք են կարդում, սրանրա հետ Աստուծ է խոսում, ուրեմն իրանք ճիշտ են խոսում, և մարդիկ զգա, ասենց ասած, այդ վախը երկուղ է այդ օրի հետ կապված ու այդ օրվանը պատրաստվելու հետ կապված կորցնում են, և բայց իրականության մեջ, նորից եմ ասում, կան հենց այս օրերում, մինչև այդ օրվա հետ կապված Աստուծո տված ապացույցներ, որոնք գալիս վկայություն են տալիս, հաստատում են, որ դա լինելու է, թեկուզ դեռ չի եղել, դա չի նշանակում, դա հարցական է, օդի մեջ է, մշուշոտ է, դա լինելու է, և հետևաբար մարդը պիտի բնականաբար դա աշկի առաջ ունենալով վախենա Աստծուց, և այն քայլերը կատարի, որ այսօր հնարավորություն է տրված այդ դատաստանից, դատապարտությունից մարդը ազատվի, որ այդ օրը չդատվի, և կուզեմ այդ որոշակի ապացույցների մասին խոսեմ, որ ահեղ դատաստանը լինելու է, և Աստված որոշակի ապացույցներ տվել է մինչև այդ օրը գալը, առաջին կուզեմ կարդամ ձեզ համար Պետրոսի երկրորդ նամակից 3-րդ գլուխ 3-ից 7 խոսքերը,
տեսեք ինչ ասում։ Բայց այս առաջ գիտենանք, որ հետույն օրերում ծաղր անողներ կգան, որ իրենց ցանկությունների պես կվարվեն ու կասեն, ուր է նրա գալիսյան խոստումը։ Վասսզի այնուհետև, որ հայրերը վախճանվեցան, ամեն բան նույնը կենում մնում է աշխարհի ստեղծագործությունից հետո։ Վասսզի նրանք ուզում են այս բանը մոռանալ, թե երկիքները վաղուց են եւ երկիրը ջրից եւ ջրով հաստատված է Աստծո խոսքով։ Նրա համար այն հին աշխարհը ջրհեղով ապականված կորավ, եւ այժմյան երկինքն ու երկիրը նույն խոսքով պահվում է, պահպանված պահվում է կրակի համար դատաստանի եւ անբարիշտ մարդկանց կորուստի օրումը։ Եվ էլի բաներա Պետրոս առաքյալը գրում հենց այդ օրվա հետ կապված, թե ինչպես պիտի լինի եւ հետաբար մենք ինչպես պիտի պատրաստվենք։ Բայց ուշադրություն դարձեցիք, ասում է, ծաղր անող մարդիկ կգան, դա գրված էլ է Սուրբ Գրքում, Պետրոսն էլ հիշեցնում է, որ ձեռք առնեն այդպես խոսողներին, որոնք խոսեն Աստծո դատաստանից, որոնք խոսեն Քրիստոսի գալուստից, Աստծո դատաստանից, աշխարհի վերջից, եւ կասեն, այս կասեն, ոնց հիշում ենք բոլոր ժամանակներում, ոնց որ ասած, ամեն ինչ նույնն է եղել, ոնց եկել է մարդկությունը, տենց էլ գնում է, ինչ դատ, ինչ դատաստան, ինչ աշխարհքի վերջ, ու ձեռք առնեն, կծաղրեն, բայց ասում է, սենց ասողները մոռացել են մի կարևոր փաստ, Աստված մի գործ է կատարել մարդկության կյանքում, մի ժամանակահատվածում, որը նախակերպարն է, որը զգուշացումն է, որը օրինակ է գալիք դատաստանի։ Որտեղ իրանց համար այնպես բան մարդկանց համար այդ անհավատ մարդկանց համար ծաղրողների համար այնպես տպավորությունա, թե ոնց եկել է նենց էլ հակը գնա, կարծես թե այս երկրին, այս երկնքին, այս բանին, ֆիզիկական կյանքին ու աշխարհին վերջ չկա, բայց իրականության մեջ Պետրոս առաքյալը շարունակությունը, որ կարդակ, նա սարսափելի իրականությունը ներկայացնում, որ կրակը ընկած պտի էս ամեն ինչը, տիեզերքը, էս ֆիզիկական տիեզերքը, երկիրը, երկինքը, ամեն ինչ հալվի ու նրան տեղ չգտնվի, նրանից բան չմնա։ Եվ Աստված նոր երկիր ու նոր երկինքա որոշել, որ դրանում պիտի մարդ հավիտյան ապրի։ Բայց իրենք ասում են, այսպես եկել է, այսպես էլ պիտի գնա, մեր հայրերի ժամանակներից սկսած ինչ ա փոխվել, չէ՞, այդպես էին ասում, ծաղրում էին, խոսով, բայց ինչ ա ասում, բերում ա Նոյի օրինակը Տերը։ Պետրոս առաքյանը բերում է Նոյի օրինակը տիրոջ հոգով։ Ասում է, լավ հիշեք, Աստված մի անգամ արդեն այս աշխարհը դատեց, թեպետ էտի հավիտենական էտ ահեղ դատաստանը չի, բայց դա մի օրինակ է, որ մարդկանց միտքը բացվի, եթե Աստված արել այսպիսի բան, և գրված է, որ պիտի նոր մի բան ա սպասում, և ահելի սարսափելի ա ահավոր, մարդը պիտի միտք առնի, և ասում է, չեր հեղեղը, ժամանակ եկա, որ Աստված չհանդուրզեց աշխարհի մեղքն ու մեղավորությունը, աշխարհի չարությունը, մարդկության չարությունը։ Այդ ժամանակահատվածում գրված է, որ մենակ Նոյը արդար գտնվեց, և Աստված որոշեց կործանի երկիրը, Աստված որոշեց ամեն շունչ, ամեն մարմին, ամեն մարդ, հենց առաջերտին մարդը մարդ, որ պիտի այդ ամեն մարդ պիտի դատապարտվի Աստծո կողմից ֆիզիկական մահով, և որոշեց ջրհեղեղ, և ջրհեղեղը իրականացավ, և ջրհեղեղը ապացուցվածավ, որ իրականացավ եղելը, և սա օրինակի նման եղավ, և զգուշացում մարդկությանը, որ ով մարդիկ, տեսեք, որ Աստված դատանող է, տեսեք, որ Աստված արդար Սուրբ Աստված չի հանդուրժի մարդու մեղքը, և կարա գա մի իրավիճակ, երբ որ մեղքը հասնի ինչ-որ չափի մակարդակի, պիտի դատ լինի անպայման։ Սա ֆիզիկական դատ էր, բայց սա օրինակ էր, դրա համար ֆիզիկական դատ։ Եվ գիտեք, աշխարհը դատարկվեց, ոչ մարդկությունը մեռավ, բացի 8 հոգուց, Նոյը իր կնոջով, զավակները իրենց կանանցով, 8-ը պրծան, մնացած ոչ մեկ չպրծավ, և այդեղ նաև, սենց ասեմ, կարծես այս խորհուրդն էլ ա տրվում, այս օրինակով նաև այս բանն էլ ա ներկայացվում, որ տեսեք ով պրծավ, իմացեք ով պրծավ, արդար Նոյը պրծավ, ուղղակի ֆիզիկական դատաստան էր, այդ ֆիզիկական դատաստանի պատճառով ողորմություն գտավ իր ընտանիքը, բայց երբ որ այս դատաստանը պիտի լինի հավիտենական դատաստանը, այստեղ ոչ մեկ ինքը իրանով իր ընտանիքին չի կարա փրկի, ոչ մեկ ինքը իր արդարությունով չի կարա ազատի, ասենք, դժողքից, հավիտենական կորուստից, տանջանքից, այդ վայրից, կրակել լճից չի կարող
ազատի ոչ իր զավակին, ոչ մի հարազատի։ Իր մենակ իր արդարությունը իրեն պիտի փրկի։ Այդ արդարությունն էլ Սուրբ Գիրքը ներկայացնում է մարդը ինչպես է ձեռք բերում Հիսուս Քրիստոսի արդարությունը ընդունելով։ Քրիստոսը արդար էր եւ իր փոխարեն մեռավ ու հարություն առավ, նա հավատում է, ընդունում է եւ Քրիստոսի արդարությունը իրենն է դառնում։ Քանի որ Քրիստոսը կատարյալ արդար էր, դու դառնում ես կատարյալ արդար, եւ քանի որ կատարյալ արդար ես, դու դատապարտելի ոչինչ չունես քո վրա եւ ազատ ես դատաստանից, դատապարտությունից։ Բայց այն մարդիկ, ովքեր չեն ընդունի Քրիստոսին, Քրիստոսի արդարությունը իրենց վրա չեն ակնի, նրանք մեղավոր են եւ պիտի դատվեն։ Եվ գործերը կապացուցի, որ իրոք մեղավոր են։ Բայց ամենայն դեպս էս է, մի փաստ, Աստված մի բան արել, որ ապացել է, այո, ինչպես որ ջրեղեղը իրականացրեցի եւ դատեցի դրանով մարդկությանը, դատաստան արեցի մեղավոր աշխարի վրա, այնպես էլ մեղավոր աշխարի եւ մեղավոր մարդկության վրա, մենակ աշխարի, չէ, այդ ֆիզիկապես կենթանիները դատվեցին, իսկ հավիտենական դատաստանի ժամանակ ասում եմ, թե կենթանի եղածները, թե մեռելները պիտի հարություն առնեն, նոր մարմին առնեն, ստանան, կանգնեն Աստծո առաջին եւ Տերը նրանց պիտի դատի։ Ոչինչ չի ազատելու Տիրոջ ձեռքից նրանց։ Ինչպես Պետրոս Առաքյալը նույն իր առաջի նամակում 1:17-ում ասում է, Աստված կարող է արդարներին պահել ամեն բաներից, ամեն չարիքից, անգամ դատաստանից ազատում այդ օրվա։ Բայց մեղավորներին ինչի համար կարա նաև պահի դատաստանի համար, այսինքն ուզում է ասել, ոչ մեկ չի պրծնի, ոչ իրանց իմաստուն սենց ասած լեզվով, խոսքով, այսպես ճարպիկ, այսպես ասեմ, ոչ որևէ մի ֆիզիկական միջոցով, անգամ մահվան մեջ թաքնվեն, մահից հանելու է Տերը, դժողքում լինեն, դժողքից է հանելու, հասկանում եք, մարմին աստած դարձնելու, տալու և կանգնեցնելու, դատելու, կցելու, կրակել լիճը, ոչինչ չի թաքցնելու Աստծո ձեռքից, Աստված կարող է դատել։ Եվ դատողը գիտե, Քրիստոս Հիսուսն է, դատավորը, դատանողը, Քրիստոսն է, նա է որոշելու մարդկության ապագան ու ճակատագիրը։ Եվ այսօր, որ հաղթանակած են, ես իրականում կշարունակեմ իմ հաջորդ ապացույցներ ներկայացնել Սուրբ Գրքից, բայց որ այսօր տեսնում ենք, հաղթանակած տեսնում ենք, մարդիկ թագավոր են, ասենց ասած զորք ունեն, ուժ ունեն, զորբա են, մորթում են, սպանում են, ուրիշների բաների հաշվին, սուքի հաշվին փառք են իշխանություն ու զեսին տիտխոսներ ու տարածքներ են գրավում, բայց նրանք չեն փախչելու Տիրոջ ձեռքից, եթե այսօր չկա օրինակի համար Ալևին, Էրդողանին օրինակ դատող մեկ, Աստված դատելու է իրանց, այսքան սուքի համար Աստված պիտի նրանց դատի, եթե չապաշխարեն կդատվեն նրանք։ Սուրբ Աստծո ձեռքից ոչ մեկ չի պրծնելու, ոչ մի մեղավոր արդար Աստծո ձեռքից, չարություն անողը պիտի դատվի Աստծո ձեռքից։ Շարունակեմ միտքը, մեկ ուրիշ բան, որ Տերը խոսում է և դրանով ապացուց է տալիս, որ Աստված դատելու է, անհնարին է, որ մեղավորը չդատվի, մեղք ունեցողը չդատվի, Տիրոջ հարությունը, կներեք, Տիրոջ մահը, Քրիստոս Հիսուսի Աստծո որդու մահը ապացույց է, որ մեղքը Աստծո առաջին պիտի անպայման դատվի, դատապարտվի, մեղավոր մարդը պիտի հարվածվի, հավիտենական հարվածով։ Եսայ մարգարության մեջ 53-րդ գլխում, երբ որ ներկայացված է Տեր Հիսուս Քրիստոսի մեր փոխարեն պատժվելը, մարգարեն խոսում էր Քրիստոսի գալու մասին և մեր համար պատիժ քաշելու մասին։ Հասկանում եք ինչ կատարվեց, Աստված իրա որդուն ուղարկեց և մեր տեղը կանգնեցրեց, պատժվելու տեղը, մեղ գործողները մենք էինք, Աստծո որդին կատարյալ մաքուր, կատարյալ արդար, կատարյալ սուրբ կյանքով ապրեց, հենց դրանով ինքը իրավունք ստացավ ուրիշի մեղքի համար պատիժ քաշել, որտեղ ինքը իր անձնական մեղքը չուներ, ուրիշի մեղք վերցներ, ուրիշի մեղքի պատիժը վերցներ, ուրիշի մեղքի համար հարվածը վերցներ։ Եվ ուշացություն դարձրեք, երբ որ Քրիստոսը կանգնեց այդ տեղում, մեր մեղավորների տեղում, մեղ գործածների սենց ասած փոխարեն կանգնեց, Աստված Աստծո ձեռքը չէ երերած նրան հարվածելուց, որովհետև մեր փոխարեն էր կանգնում, մեր մեղքերն էր վերագրվում, սենց ասեմ,
նրան մեր մեղքերի պատժի պատճառով պիտի պատժվեր, Աստված իր որդուն հարվածեց։ Աստված հարվածեց իր որդուն, երբ որ մեղքը մեր դրվեց իր որդու վրա։ Մեր մեղավորությունը, ասենց ասած, դարձավ պատճառ։ Այսինքն Աստված իր որդուն էլ դրա պատճառով բան չի ասել, սա այն որդին է, ես ո՞նց անեմ, չէ, դες բան չի լինի։ Եվ գրված է այդ մասին Եսայ մարգարեան 53-րդ գլուխ, իհարկե ուրիշ տեղերում էլ կա, բայց ես ասեմ 5-ում եւ 9-ում։ Ասում է. Բայց նա մեր մեղքերի համար վիրավորվեցավ եւ մեր անօրինությունների համար հարվածվեցավ։ Մեր խաղության պատիժը նրա վրա եղավ, նրա վերքերով բժշկվեցանք։ Տեսեք, նա մեր մեղքերի համար վիրավորվեցավ, նա մեր անօրինությունների համար հարվածվեցավ։ Իհարկե կարող է մարդը մտածի, բայց այստեղ չի գրած, որ Աստված հարվածեց նրան։ Իր որդուն խփեց մեր մեղքերի, մեր անիրավությունների համար։ Կարդամ ես ձեզ շարունակությունը։ 9-րդ խոսք։ Եվ ամբարիշների հետ որոշվեցավ նրա գերեզմանը, բայց հարուստի հետ եղավ նրա մեռած ժամանակ, ըստ որում նա զրկողություն չէր արել և խափեություն չկա նրա բերանում։ Կներեք 9-10-ը։ Բայց Տերը հաճեց, տեսեք, բայց Տերը հաճեց զարկել նրան, զարկել, ցավեցնել, երբ որ նրա հոգին մեղքի զոհ արավ։ Եվ այլ էլի բան ասում։ Տերը ասում է հաճեց, այսինքն հաճեց նկատի ունի ցանկացավ։ Երբ որ մեր համար, մեր մեղքերի համար, ասում է, երբ որ նրա հոգին մեր մեղքերի համար զոհ արավ, Տերը ծամեցավ, ցանկացավ, ձեռը ետ չքաշեց, զարկել և ցավեցնել, խփել իր որդուն, մեր պատիժ իր որդու վրա դնել։ Հենց այսպես այս սրանով է մեր դատաստանից ազատվելու հնարավորությունը ստեղծվել, ժողովուրդ ջան, որովհետև եթե մեկ անգամ մեր մեղքի համար արդեն մեկը քաշեց պատիժ, թեկուզ ես չքաշեցի, բայց իմ փոխարեն իմ Տերը քաշեց, երկրորդ անգամ դատաստանի օրումը այդ նույն մեղքի համար հարված չի գալու, որտեղ արդեն մեկ անգամ պատիժը քաշել են, կամ մեկը, որ քաշել է մեր փոխարեն։ Բայց ամբողջ հարցը ես է, Քրիստոսի մահը, Քրիստոսի Աստուց հարվածվելը ապացույց աշխարում, ով մարդիկ, որ կա դատաստան, եթե մեղք պիտի հարված գա, պատիժ պիտի լինի։ Եվ սա մեր համար այո, ապացույցը, մարդկության համար ապացույցը, հնարավոր չէ, ո՞նց է, իր որդուն կզարկի, մյուսները չեն կազատվեն, եթե մեղքի մեջ գտնեն, քավլիցի։ Աստված կատարյալ ատում է մեղքը, կատարյալ մերժել է մեղքը, և Աստված կշմարիտ ու արդար, որ դա անի։ Կամ մեկ ուրիշ ապացույց, ձեզ ասեմ, Քրիստոսի ոչ միայն մահն է ապացույց, որ լինելու է դատաստան, և Քրիստոսն էլ դատա անողն է ու դատաստանի սենց պատժի պատժաչափը ներկայացնողն ու պատժի իրականացնողն է, դա ապացուցվում է նաև Քրիստոսի հարությունով։ Կուզեմ կարդամ ձեզ համար Գործ Կարագելոս 17-րդ գլուխ 30 խոսքը, 30-31-ը ավելի շուտ։ Տեսեք ինչ ասում։ Բայց Աստված տգիտության ժամանակները անտես անելով, հիմա ամեն մարդկանց պատվիրում է ամենին ամեն տեղ ապաշխարել։ Մեկ օր հաստատեց, որ նրանում աշխարհս արդարության պիտի դատի, այն մարդի ձեռովը, որ սամանես նրանով ամենին հավատք տալ կամ ապացույց տալ, որին մեռելներից հարություն տվավ։ Ուշացուն դարձեք, այստեղ խոսում էր վերևում Պողոսը քարոզ մերումս աթենացիներին, աթենքի ժողովրդին, Արիսպագոս կոչված վայրում, որտեղ հավաքվում են բանը, ասենք հույն, ասենց ասած, իմաստուններ է ժամանակվա, այսպես կարելի ասել, իրանց չափանիշով իմաստունները։ Եվ սրանք, եւ Պետր Պողոսին կանչեցին, խոսեց, Պողոսը խոսեց այն Աստծո մասին, ասեց, որ դուք չեք ճանաչում, գրել եք անծանոթ Աստված, այդ ինչ-որ մի տեղ, և չեք ճանաչում, ես հենց այդ Աստծուն ճանաչում եմ ու ձեզ քարոզում եմ։ Խոսեց, որ ինքը երկնքի երկրի Տերն է, ամենքին ստեղծողն է, ամենքը նրանով կյանք են ստանում, ամենքը նրանով ապրում են, ամենքին Աստված օգնում է, որ փնտրեն իրան գտնեն, ազգերին, ժողովուրդներին,
Այսինքն կարելի ասել նախ բացահայտես, որ նա իրավունքով եւ իշխանությունով ամենքի վրա տիրում է, որտեղ նրան են պարտական ամեն մարմին։ Հիշեք, դատաստանը իրավունքով է Աստված որանում է, որտեղ այսօր մարդիկ գուցե մի փոքր շեղում եմ այս բանից, խոսածածս ենթավերնագրից, բայց ասեմ, մարդիկ կարող է բողոքեն ու բողոքում են, խի պտի Աստված մեզ դատի, կարծես թե ես էլի, ես իմ համար Աստված խի պտի իրավունք ունենա ինձ հետ տենց վարվի, բայց իրականության մեջ Աստված է ստեղծել, Աստված է կյանք տվել, Աստծո հողից, ջրից, օդից ամեն ինչից ենք օգտվում, նրան ենք պարտական ամեն ինչով, Աստված իր սեփականության վրա ամեն իրավունք ունի, նաև սա կա, եւ Պողոսը հենց այդպես բացահայտեց, նաև սրա համար Աստված իրավունք ունի դատել, որտեղ մինչև դատելը, օգնում է, որ մարդը իրեն գտնի, գրված է, որ խարխապեն, մանգան և գտնեն, և Աստված իրանցից ասում է, ինչ հեռու չի, օգնում է, որ մարդը մանգա գտնի, այդ մանգալն էլ Աստված է դնում իր սրտի մեջ, որ գտնելով ապաշխարությամբ փրկություն ունենա, դատաստանից ազատվի, մեղքերի թողություն ունենա, ներում ստանա, այդ օրը որ գա արդեն ներված կանգնի Աստծո առաջին, Աստված էս ամեն ինչը անում է, և եթե Աստված այդ բոլոր հնարավորությունը ստեղծել է, նաև իրավունք ունի պահանջելու, խիչ օգտվեցիր, բայց հարցը սա է, որ ասում է, բայց երբ որ Աստված տգիտության ժամանակներ ասում է, անտես անում, չես իմացել, հիմա իմացար, հասկացար, ուրեմն ապաշխարի, սենց օր կա, սենց բան կա, բայց ասում է, մի օր հաստատել է, մեկ այդ օրը կա, որտեղ գիտի Աստված, այնպես չի, որ բոլորը իմացան, հեսա ապաշխարելու են, չէ, լիքը մարդիկ գիտեք, իմանում են ու չեն էլ ուզում ապաշխարեն, շարունակում են այս չար, անզգամ, մեղավոր, սենց զրկանք տվող, մարդկանց վնաս տվող կյանքով ապրել, և ասում է, մի օր հաստատեց, որ նրանում աշխարհս արդարության պիտի դատի, այն մարդու ձեռովը, որին հարություն տվեց, ասում է, ապացուցելով, որ սամանես նրանով ամենին բան, ապացույց տա, որ մեռելներից հարություն տվա, այսինքն մեռելներից հարություն տալը, ապացույց է, որ այո, այս հարություն առածը պիտի դատի աշխարին, այդ մի օրը կա, և այդ մի օրը Քրիստոսը, որ հարություն առը պիտի դատի աշխարին, ուրմս Հիսուս Քրիստոսի հարությունը ամենքի համար ապացույց է, որ Քրիստոսը թեև մեռավ, բայց հարություն առավ, այսինքն դա գիտեք ինչ աշակում, Աստված ծրագիր ուներ Քրիստոսի հետ կապված, այդ ծրագիրը պիտի իրականանար, Աստծո ծրագիրը սա է, Քրիստոս պիտի դատի մարդկությանը, բայց մեկ էլ տենում են Քրիստոսը մեռավ, Աստված հարություն ա տալում, որ ապացուցի, այս ծրագիրը ուժի մեջ է, այս ծրագիրը չկորավ, այս ծրագիրը ընթացքի մեջ է, սա ինչ-որ չափով նմանա, գիտեք, որ պատմությանը, նմանա օրինակ բանին, ասենք Իսահակի հարության պատմությանը, որոշակի զուգահեռներ տանեմ, էլի, Իսահակի համար Աստված խոսել էր, չէ, որ ինքը խոստմունքի որդին է, այսինքն նրանով Աստված իր խոստացածը պիտի իրականացնի աշխարհի համար, նրան սերունդով, Աբրահամը ունեցավ որդիներ, որդիներից մեկ Իսահակն էր, որ հավատքից, խոստմունքի համար ծնվեց, բայց մեկ էլ տենում ես Աստված պահանջեց Աբրահամից, գրված է դա, այդ պատմությունը գիտեք, քո որդուն տար իմ ցույց տված տեղը, ինձ համար ողջակե զարա, Աբրահամը համաձայնվեց, և գիտեք, սենց ասաց, Աստված բան արեց, Իսահակին, Աբրահամի որդուն, որ պիտի ողջակե զարվեր, թույլ չտվեց արվեր, բայց այդի համարվեց, որ դեպի Աբրահամ ամբողջ սրտով հոժարեր, համարվեց որպես արած, և ետ ստացավ իր որդուն, կարծես թե մի հարություն առածի նման, որտեղ Աբրահամ այդ հավատն ուներ, բայց ես է, դրանով Աստված գիտեք ինչ ապացեց, ապացեց սա, որ այն ինչ որ ես Իսահակի վրայով որոշել եմ, դա պիտի անպայման իրականանա, Աբրահամը հենց տենց էր մտածում էր, Իսահակով պիտի սերունդ լինի, և այդ սերունդից Հիսուս պիտի ծնվի, Քրիստոս պիտի ծնվի, Փրկիչ պիտի ծնվի, նա հավատում էր դրան, և Աստված իրականացրեց մի գործ, որով ցույց տվեց, թեկուզ սենց բաներով էլ անցնի, մեկա, ես պիտի իմ բան ծրագիրը Իսահակով իրականացնեմ, նմանապես Քրիստոսի մասին խոսվել էր, նա է դատավորը,
Աստված նրա ձեռքը տվեց, որ ամեն մարդկանց, ամեն ազգերի դատի, բայց մահվան մատնես նաև։ Եվ հարություն տվեց հաստատելով, որ իմ ծրագիրը ուժի մեջ է։ Նա դատավորն է և դատաստան պիտի լինի անպայման։ Դատավորին հարություն տվեց Աստված։ Կեն ոնց որ ասած, որ մարդիկ չասեն, վերջ, դատավորը մեռավ, բայց ով պիտի դատի մեզ։ Այո, հենց սա ապացույցը։ Եվ վերջապես հետաքրքիր է Հայտնության 6-ի 10-ը, իհարկե որոշ բաներ եմ ես ուղղակի նշել, ձեզ համար իմ խոսքը վերջնական ու ամբողջական էլի չի են առումը, որ գուցե այլ ապացույցներ է Տերը տվել, բայց մի բան, Հայտնության 6-ի 10-ում ասում է, այսպիսի բան եղավ, երբ որ 5-րդ կնիքը բացվավ, 5-րդ խոսքից եմ կարդում, ես տեսա սեղանից ներքև նրանց հոգիները, որ մորթված են Աստծո խոսքի և այն վկայության համար, որ ունեին, որ մեզ ձայնով աղաղակում են ասում, մինչև երբ ով Սուրբ Տեր և ճշմարիտ չես դատում մեր արյունի վրեժը, չես առնում երկրի վրա բնակվողներից։ Եվ ասում է Աստծո պատասխան եղավ, որ ժամանակ մի քիչ էլ համբերը, քեսա դա կլինի։ Այսինքն անարդարություն կա, անիրավություն կա, չարություն կա, որ եղել է, կատարվել է, զրկանք եղել է, զրկանք վնաս չարություն տվողներ կան։ Եվ արդարության պահանջը դատաստանն է, Աստված, եթե ասում ենք սուրբ է և արդար է, անհնարին է սրբություն և արդարություն առանց դատաստանի։ Եթե պիտի մեկը չարություն անի և չպատժվի, ուրեմն դատավոր, բան, ասենց ասած, այդ ղեկավարը պատասխանատուն արդար մարդ չի։ Մեկը կարող ասի, բայց չէ՞ որ մենք չարություններ արեցինք և պիտի արդարանանք դատաստանի օրը։ Մեր փոխարեն պատժվող եղել է, այդի մեր արածները հենց ներ ջուրը չի գցվել, ես կարծես թե ուղակի ծածկվի, կոծկվի և ասվի դու արդար ես, չէ, մեր փոխարեն Հիսուս է պատժվել, հարված է եկել է, ուղակի մեր վրա չի գալիս, Հիսուսի վրա է եկել, բայց նրանք, ովքեր այդ հարվածը չեն ընդունել իրենց համար, ուրենց համար Տեր Հիսուսը խաչվեց, մեռավ ու հարություն առավ, նրանք հարվածը կընդունեն իրենց վրա։ Եվ ստեղ տեսեք, պահանջ կա, մինչև երբ Տեր, երբ ես մեր վրեժը լուծելու, ես չարություն անողներից երբ ես մեր վրեժը լուծելու, դու արդար Աստված ես, դու չես թողելու սրանք սենց վայելեն կարծես թե կամ, հանգիստ մեռնեն գնան, մահնել իրենց ծածկի, դες բան չկա, Տեր ասում է կլինի, պատասխան է սա, մի քիչ համբերեք, կլինի։ Այսինքն Աստծո արդարությունը, այնց ապացույցը, Աստծո սրբությունը ապացույցը, որ անհնարին է վնաս տվողը, չարություն անողները, այտենց անպատիժ մեռնեն ու գնան։ Մարդն այտենց տեսնում, իրան տենց է թվում, թե սենց կարծես թե գնացին, իրանք չեն տեսնում հավիտենական, մահվանից հետո կյանք և այլը, դրա համար մտածում են, այսքան բան արեցին, կերան խման, սենց ասած վայելեցին, հանգիստ էլ մեռան գնացին, այդ ով պատժեց, որ կա պատիժ և սարսափելի պատիժ, ահեղ դատաստան, ահեղ դատաստան, ժողովուրդ ջան, դրա համար Պետրոս Առաքյալը, երբ որ իր երկրորդ բանում, ասենք երկրորդ ընդհանրական թղթում նամակ է գրում Տիրոջ ժողովրդին, ինքը ես որ կարդացի նոր երկրորդ գլխից, ինքը խորհուրդ է տալում, խրատ է տալում, ասում է սպասելով, խորհուրդ է տալում, որ սպասենք, պատրաստվենք այդ օրվան, մեզանից պահանջված անենք, քանի ժամանակ կա, հնարություն կա, զղջանք, խոստովանենք, ապաշխարենք, դառնենք Աստծո, դառնանք Աստծուն, ընդունենք Քրիստոսին, որ մեր համար արդեն դատաստանը իր վրա ընդունել, պատիժը ընդունել, սպասելով և արտորելով Տիրոջ գալեստյան օրին հասնել, որ նրանում երկինքները կրակով այրված կլուծվեն և տարեր ընկած կհալվեն, այսինքն այսպես կլինի աշխարհքի տիեզերքես ֆիզիկական աշխարհքի վերջը, բայց նրա խոստմունքի պես նոր երկինք և նոր երկրի ենք սպասում, որոնցում արդարություն է բնակվում, սրա համար սիրելիներ, սրանց սպասելով, ջանք արեք, որ անբիծ և անարատ գտնվեք նրա առաջին խաղաղության մեջ, և Տիրոջ երկայնամտությունը փրկություն համարեցեք, ինչպես մեր սիրելի Պողոսն էլ Աստվածանից իրեն տրված իմաստությամբ պես գրեց ձեզ։ Այսինքն Պողոսն էլ այս բանը ասում, և ես ասում, սրա համար ջանք արեք, որ ինչ վիճակի մեջ գտնվեք, անբիծ անարատ խաղության մեջ գտնվեք։ Եվ Աստված, որ դեռ չի եկելու այդ բանը չի անում, այսի Աստծո այս երկայնամտությունը, որ սենց ոնց որ մեր
խոսակցականով ասենք ոտը կահակցել է, չի անում։ Ձեզ փրկություն թող լինի, որտեղ գուցե հիմա գա շատերս դեռ հարցեր կա, որ չենք Աստծո հետ լուծել, դրա համար դատվենք։ Տերը ժամանակ ա տվել, որ ապաշխարենք, ժամանակ ա տվել, որ այդ հարցերը լուծվի։ Աստծո առաջին, որ գա, որ չդատվենք, փրկություն համարեք Աստծո երկայնամտությունը։ Փառք Աստծուն սրա համար, փառք Աստծուն իր դատաստանների համար, ժողովուրդ ջան։ Հարցը ասենք չի, որ սրտերս լցված ա վրեժխնդրությունից, վրեժխնդրություն ենք ուզում։ Դատողը Տերն ա, արդար դատավորը ինքն ա, ինքը գիտի։ Բայց այս ա, որ իրականության մեջ գոհանում ենք, որ այսպիսի Աստված ունենք, որ ինքը և շնորհ արել, իրա որդուն տալով, կյանք դնելով, Քրիստոսին տալով, որ մենք փրկվենք դատաստանից, և նաև մեղավորին դատողա։ Բոլոր այս չարություն, անիրավություն, այս լացը, սուքը, ողբերգությունը, որ աշխարհում լցված ա, սրա պատասխանը պետք է տրվի ժողովուրդ։ Դե Աստված պատասխան պահանջի և Աստված արժանի հատուցում անի ամեն մեկին։ Փառք Աստծուն, աղոթք անենք։